Շնորհակալություն։ Ուրեմն խնդիրը այսօր դատական համակարգներ եւ դատական համակարգի հետ կապված բովանդակային քննարկումները ցավոք սրտի շատ քիչ էին, ամենքերբ քաղաքական խնդիրներին անդրադարձ կատարվեց, բայց դատական համակարգում գոյություն ունեցող այն կարևոր խնդիրները, որոնք տեսանելի են, այդ մասին շատ քիչ խոսվեց կամ ընդհանրապես չխոսվեց։ Պետք է ասեմ, որ դատական համակարգից սպասումները բավականին մեծ են, մեծ սպասումներ ունենք մենք դատական համակարգից, բայց անընդհատ տպավորություն է ստեղծվում, որ այդ սպասումները ի կատար չեն ածվում, և անընդհատ երբեմն շատ դեպքերում նաև ցեղ է շփոթվում այդ համակարգի վրա։ Ես ուզում եմ անդրադառնալ մի քանի խնդրին, որոնք տեսանելի են ինձ, ես դատական համակարգի ներկայացուցիչ չեմ և երբևէ չեմ եղել, բայց այնքան ակնհայտ են, որ նրանք շատ տեսանելի են։ Օրինակ, դատավորի առաջին այցանի դատավորի աշխատավարձը դատանվում է 400-500 դրամ։ Պատկերացնում եք, 400-500 դրամ դատավորի աշխատավարձ։ Այս գումարի, եկեք ճիշտը խոսենք, այս գումարի կեսից ավելին, եթե ոչ ամբողջությամբ, ծախսում է նա իր աշխատանքային գործունեության ընթացքում։ 400-500 000։ Եվ հիմա ծանրաբեռնվածությունից խոսամ։ Առաջին Ազիանի դատարանի դատավորների միջին ծանրաբեռնվածությունը կազմում է 4,000-5,000 գործ։ Այստեղ ունենք հիմա դատավորներ նստած, որոնց վարույթում մոտ 5,000 գործ կա։ Պատկերացնում եք, 5,000 գործ, և ամեն գործը, որ համարենք մոտ մի 100 թերթա, 50,000 էջ դատավորը պետք է կարդա մի որոշակի ժամանակատվացում, կայացնի դատական ակտեր, ծանոթությունները ապահովի և մի շարք այլ խնդիրներ։ Տեսեք, 4,000 գործի դեպքում առնվազն մոտ 8,000 ծանոթություն է իրականացնում տվյալ դատավորի պատասխանատվությունը, դա կապ չունի, որ քարտուղարն է անում։ Լավ, քարտուղարը ոնց հասցնի 8,000 ակտ ծանոթի, այն դեպքում, երբ արդեն նշեցինք, որ փոստային առաքումները պատշաճ չեն իրականացվում, և ինչպես թե նշվեց, եղել են դեպքեր, երբ դատական նիստի ծանոթության մասին ծանոթագիրը մարդը ստացել է, չէր ստացել, մեկ ամիս անց պարզվել է, որ դեռևս մարդը չէր ստացել, փայփոստը չի առաքել, և այդ առաքումների 30%-ն է միայն, որ նպատակին է ծառայում և հասնում են հասցեատիրոջը։ Մենք արդեն տասնամյակներ շարունակ էլեկտրոնային փոստ տեխնիկական այդ միջոցը ունենք, և ամբողջ աշխարհը արդեն տասնամյակներ շարունակ օգտվում է էլեկտրոնային փոստից, բայց այսօր դատական համակարգ այսպիսի ծանրաբեռնված վիճակում, և ոչ միայն դատական, այլ պետական համակարգը, այս էլեկտրոնային փոստից դեռևս վախենում է, ես չեմ վախենում, ես բառ ասեմ, վախենում է օգտվել, ես չգիտեմ ինչու։ Ցանկացած քաղաքացի Հայաստանի Հանրապետությունը, որի անձնագիր կամ նույնականացման քարտ է ստանում, նա մեկտեղ ստանում է նաև էլեկտրոնային հասցե։ Այսինքն պետությունը ճանաչում է այդ քաղաքացուն այդ էլեկտրոնային հասցեի միջոցով։ Մենք ինչու թեկուզ և վարչական ակտերը և նաև վարչական դատարանի դատական ակտերը չենք որոշում էլեկտրոնային ծանոթումով իրականացնել։ Այս դեպքում կծանոթվել ոչ թե 30%-ը, այլ կծանոթվի այլ 90-99%-ը, անկախ նրանից, թե քաղաքացին որտեղ է գտնում։ Ավստրալիայում այլևում էլ կծանոթվի, Եվրոպայում էլ կծանոթվի և այլն։ Ընդամենը պետք է այս ուղղությամբ աշխատել։ Կա ինչ-որ, կա ռազմավարություն մշակված թվայնացման ռազմավարությունը, կա ստեղծված խորհուրդ, թվայնացման խորհուրդ, բայց ես չգիտեմ երկու տարի այդ խորհուրդը ինչքան աշխատանքներ է իրականացրել և ուր է հասել, և անպայման հարցում եմ անելու, տեսնեմ ինչ արդյունքներ ունենք այդ թվայնացման խորհրդի և աշխատանքային խմբի աշխատանքներից։ Մենք փաստորեն ակնկալիքները դատարաններից շատ են, բայց գոնե այն տեխնիկական ռեսուրսները, որոնք պետք է տրվեն դատարաններին, իրենց վարչարարությունը ամենօրյա իրականացնելու համար, ինչ-որ ուշանում են և առ այսօր չենք տվել։ Դա ինչ խնդիր է, որ այսօր գործավարի հարց չենք կարում լուծենք։ Թեև հիմա աշխատավարձերի հարցը արդեն նախագծով եկել է և էական բարձրացում է նախատեսվում այդ նախագծով դատավորների առաջինացային դատավորների աշխատավարձում, ես կարծում եմ, որ այո, սա շատ անհրաժեշտ միջոցառում է, բայց բավարար չէ անգամ այս բարձրացումը այդ ուղղությամբ։ Կարծում եմ, որ այսպիսի խնդիրների մասին հենց խոսելու լավագույն տեղը հենց այս ամբիոնն էր, և ես շատ ուրախ կլինեի, որ և մեր ընդդիմադիր գործընկերները և
մեր իշխանական պատգամավորները շատ խոսեին այս մասին եւ գուցե մեր խոսելուց եւ հանրայնացնելուց այս խնդիրները շատ ավելի արագ լուծվեին եւ կոչ եմ անում իհարկե կառավարությանը եւ այն գերատեսչություններին, աշխատանքային խմբերին, հանձնաժողովներին, որոնց պարտավորությունների մեջ, որոնք ստեղծվել են եւ նրանց պարտավորությունների մեջ մտնում է թվայնացման համակարգերը ստեղծելը, անհապաղ միջոցառումներ իրականացնել եւ իհարկե բաց չթողնել այս դատարանների, դատական համակարգի ծանոթությունների այս ինստիտուտը։ Շնորհակալություն, այսքան։